ਕਰਨਾ ਪਾਣੀ ਮੰਗ ਦੀ ਸਰਾਹੀ ਖਾਣ ਚੌਂਕਾ ਹਾਈ ਮਾਰਟੀਸ਼ਨ ਹਾਈ ਮਾਰਟੀਸ਼ਨ ਹੈ ਹੋਰ ਕਿਸੇ ਕੋਸਾਈਨ ਵੈਲਿਊ ਚੈਨ ਹਾਈ ਮਾਰਟੀਸ਼ਨ ਮਾਸੀ ਗੁਰਮ ਦਾ ਮੈਂ ਸਾਮ ਰਚੇ ਸਾਮ ਦੇ ਬੋਲ ਮੋਸ ਵਾਈ ਹੈ ਬਾਕੂ ਕੋਸੇ ਕਾਸਕਾਂ ਦਾ ਇੰਚ ਕਾਰ ਕਰ ਇਰਾ ਹੈ ਜੋ ਤੋਂ ਆਦੀ ਉਹ ਮੇਰੀ ਵਿੱਚ ਆਚੁਤ ਮੇਰੀ ਇਸ ਨੇ ਗਿਆ ਆਕਾ ਬੈਸ ਪੂਰੀ ਚਾਕਸਾਂ ਆਉਂਦੀ ਹੈ ਕਾਰ ਕਰ Խոսենք նաև բարոյական հարցի վերաբերյալ եւ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության։ Պարոն Մարտիրոսյան, խնդրում եմ ձեր մեկնաբանությունները։ Ինչպես եք գնահատում իրավիճակը այդ հանդիպումների հետո եւ ընդհանրապես այդ հանդիպումները առանձնացրեք թե պետք է ինչ են դրանք ընդհանրապես արհեստական բնույթ են գրում։ Դրանք բնական հանդիպումներ էին, բնական են ելնելով այն դրամապանությունից, որ այսօր կա։ Եվ քանի որ Հայաստանը անմիջապես պատերազմից հետո խիստ հակադրամաբանականորեն մտել է բանակցային փուլ, դարձյալ եւ շատ ավելի ակտիվ եւ ստացվում է, որ պարտադրված պատերազմական գործողություններից հետո հանկարծ հայկական կողմը ավելի մեծ ինտենսիվ ցանցանակություն հայտնեց բանակցելու, որը իհարկե պատվողականության ակնհայտ նշան է։ Եվ այդ համատեքստում իհարկե բնական է, որ պետք է process-ները այսպես զարգանան, ինչ պետք է զարգանանք, եթե ասենք եւս մեկ ամսից լինի շատ կարևոր հանդիպում եւ հետո եւս մեկ ամսից լինի մի շատ կարևոր հանդիպում եւ շատ ավելի ինտենսիվ ընթանալ, որը դա դրամաբանությունը դա է ուշ։ Դա շատ թխուր դրամաբանություն է, բայց փաստ է։ Որքանով է կարևոր հանդիպումները, իհարկե կարևոր են։ Անկարևոր հանդիպումներ չեն լինում, բայց կարևորությունը լինում է դրական եւ բացասական։ Հիմա այստեղ մենք գործում ենք բավական բացասական եւ վտանգավոր կարևորության հետ։ Որովհետեւ գիտենք, որ որքան են որ իշխանությունները փորձեն հարցնել իրական օրակարգ հանդիպումների Հայաստանի իշխանությունները, որովհետև Ադրբեջանի իշխանությունները անհնարավորացան դեպի ասել, որ բավական անկեղծ եւ ազնիվ են սպառում ինֆորմացիոն եւ տեղեկատվական առումով, որքան էլ որ թաքցնեն թե ինչ է քննարկում, իհարկե բոլորի պարզ է եւ բոլորն են գիտեն, դա գրեթե փաստ է, որ քննարկում է պարզների հանձնման փոխանցման խնդիրը։ Եվ դա չի կարող լինել հանգամանք հայկական կողմի համար, որովհետև արդեն բազմում անգամներ խոսել ենք, որևէ տարածքի մասնությունը դա նշանակում է ամբողջովին դոմինոյի էֆեկտով ինչ որ մի բանի Երևանի մասում, եւ ամեն ինչ դերելու է դրան, ոչ թե մեծանալու է պատերազմի հավանականությունը, այլ մեզ համար կործանալու է պատերազմը դառնալու է ուղղակի ժամանակի եւ տեխնիկայի խնդիր, եւ դրանից բխող մնացած բոլոր հետևանքները։ Իսկ իրերի արդյունքում մենք չեն կարող կարծել, որ կարող է այս պատերազմում մենք պարտվենք եւ դրանից հետո շարունակենք մեր գործունեությունը։ Ծառայությունը բան հնարավոր չէ։ Այսինքն Պուտին Սարգսյան հանդիպումը համարում է, որ որքան այդ հանդիպումների մասին կատարեկատվությունը քիչ է արդյունքում կամ ինչ-որ բան ասում է, ամեն դեպքում դա վտանգավոր փուլ է եւ Հայաստանի Հանրապետության համար ամեն դեպքում դա վտանգավոր շրջանառույթ է։ Իհարկե միանշանակ մենք բազում տեղեկություններ ունենք թե ռուսական կրեմլամերձ աղբյուրներից եւ թե ադրբեջանական բարձրագույն ղեկավարությունից ինչի մասին են գրում բանակցությունները։ Հիմա յուրաքանչյուր հանդիպում այս համատեքստում եւ յուրաքանչյուր բանակցությունում այս համատեքստում մեզ համար ուղղակի կործանարար է։ Ես անկեղծ ասած չեմ կարողանում հասկանալ դրամաբանությունը, որովհետեւ միջազգային պրակտիկայում ես նման դեպք չգիտեմ, երբ կողմերը հարցակում են, քես հսկական քանակությամբ զոհեր են պատճառում, հսկական քանակությամբ ավերածություններ քեզանից ող են գրավում, դու իբրև թե ճակատամարտում հաղթած կողմն ես, պատերազմում իհարկե Հայաստանը չի հաղթել, բայց ճակատամարտում հաղթել է առաջին փուլի, եւ դրա արդյունքում դու գնում ես եւ անմիջապես սկսում ես բանակցել քո շնորհիվ, այսինքն դու ուղղակի պարտվել ես, բացառացիորեն պարտված ես, եթե դու գնում ես եւ բանակցում ես ավելի մեր պարտությունների մասին, այսինքն արտաքուստ առաջին հայացքից ավելի մեր, բայց իրականում դա եթե պարտությունը չի լինում մեր եւ կոշտ լինում է պարտություն, բայց կողնե առաջին դրսեւորումները դիվանագիտական դաշտում մենք գրում ենք հողեր հանձնելու, որը նշանակում է պարտություն։ Իմիջիայլս մի բան եմ ասեմ, որ շատ հաճախ այսպես շահարկում են այն խնդիրը, որ իբրև թե որևէ մեկը ռիսկ չի անի եւ չի համբնի հողերը հանձնել, ով կստորագրի դա չի ապրի եւ այլն եւ այլն։ Իհարկե դա չափազանց մեծ վտանգ է ստորագրողի համար, բայց պիտի նկատի ունենանք, որ հողերը հանձնելու սցենարը ամենևին չի նախատեսում ստորագրության հողեր հանձնել։ Ընդհակառակը այս ամբողջ այսինքն դա կտանի մի իրավիճակի, որ ռազմական հարձակման դեպքում հայկական ուժերը երկու անգամ ավելի անպատրաստ կլինեն
կոնկրետ ազատագրված տարածքներում, ոչ թե բուն լղիմ, այսպես կոչված լղիմի, այսինքն Արցախի Հանրապետության բուն տարածքի պաշտպանության մասին չէ խոսքը, այլ ազատագրված տարածքների, որտեղ երկուակամարության պաշտպան կլինեն քան ապրիլի նախորդներ, և այսպես կոչված չակերտների մեջ բնականորեն կգրեն հայկական զորքերը պատերազմ, և դա կներկայացվի, որ դե գիտեք, չկարողացանք հիմա ինչ անենք, այսինքն ահռելի հսկական մեքենաներ մեր առջև կանգնած, թուրքերը օգնեցին, սրանք օգնեցին, նրանք օգնեցին, կփորձեն այսպես բաներ, և այդպիսով կհանձնեն։ Հիմա ուղղակի ընդհանում են բանակցություններ իմ համոզմամբ, տեխնիկական կողմեր ապահովելու համար, ինչպես նաև հասարակություններին դրան պատրաստելու համար։ Մենք փորձում ենք Հայաստանում բարձրացնել աղմուկ և ասել, որ որևէ պատերազմ, նաև հենց դրա մասին է Շուշիի հռչակագիրը, որը մենք ստորագրել ենք, և ինչպես այսօր մենք ունենք երկրորդ քննարկումը, երկրորդ փուլը այսպես կոչված, մենք փորձում ենք ասել, որ որևէ պատերազմ և որևէ ձևով տարածքների հանձնումը անգույլատրելի է առաջացնելու անհասարելի պատասխանատվություն։ Բայց մյուս կողմից, այն որ տարածքների հանձնման խնդրի քննարկումը ծաղրի է ենթարկում իշխանությունը և իրենց այսպես ագիտացիոն մեքենան, նաև որ փորձում են ամեն կերպ հերքել, թե նման բան չկա, որևէ մեկը չի տա, դա ինքնին արդեն այսպես ժողովրդին պատրաստում է նրան, որ գիտեք, ստորագրության որևէ մեկը չի տալու, և չակերտների մեջ, այսպես կոչված չակերտների մեջ մի տեսակ լեգիտիմացնում է ռազմական ճանապարհով հանձնման սցենարը։ Երակողմ հանդիպումը իրականում բաղական լայն շրջանակերի մեջ ներառում, ակնհայտ է, որ ստեղծվում է պայմանականորեն կոչեմ այսպես արևելյան նոր բլոկ, որը իհարկե շատ անկայուն է լինելու և երկար կյանք չի ունենալու, այս պահին այն ներառում է Ռուսաստանին, Իրանին, Ադրբեջանին և Թուրքիային, բայց ոչ Ռուսաստանը, ոչ Իրանը այդտեղ Ադրբեջանի և Թուրքիայի ոչ բնական, ոչ էլ արհեստական դաշնակիցները չեն և չեն կարող լինել։ Մասնավորապես Ռուսաստանը վստահ է, որ ինքնախապելությամբ զբաղված հիմա այս պահին, և անգամ իր շահերից չի բխում, ինչ որ նոր սիրախաղեր սկսել Թուրքիայի հետ, բայց ինչ արած, խնդիրները կան, հիմնական խնդիրը պաստորեն, հիմնական խնդիրները մի քանիսն էին, դա երկաթուղու գործարկումներ, որը շատ կարևոր հանգամանք է, և Հայաստանը ևս մեկ անգամ մեկուսացնում է, և Հայաստանի կարևորությունը դրցում է հարավային հարևանի համար, որոնք իհարկե Հայաստանի մեղքը շատ մեծ է, և այս հանդիպման ընթացքում քննարկված ամենակարևոր խնդիրներից մեկը դա Ադրբեջանում ռուսական ինքնաթիրաշինական գործարանի, այո, բայց մասնավորապես ինքնաթիրաշինական գործարանի հիմնման մասին պայմանավորվածությունն է, որը ուղղակի էքզիստենցիալ վտանգ է ներկայացնում Հայաստանի համար, որովհետև Հայաստանը այսօր դե ֆակտո զրկված է սեփական հակաօդային պաշտպանության համակարգից, որը բավական լավն էր այսպիսի վատ վիճակում գտնվող պետության համար, թեև այնքան էլ լավը չէ, եթե ընդհանուրի հետ համատային միջազգային համակարգերի հետ, բայց Ադրբեջանը միշտ ունեցել է ավելի լավ ավիացիա, անգամ առաջին պատերազմի առաջին փուլի ժամանակ, մինչև 94 թվականը, հատկապես այս վերջին տարիներին ինձ բավական աշխատանք են տալել այդ ուղղությամբ, գիտեք, որ ունեմ լավ դրոնների այսպես բանակ, և հիմա եթե ունենամ նոր սերնդի ինքնաթիռներ և որոշ տեղեկություններ կան, որ փորձում են նաև գնել Su-30-ներ, որոնք վերջին սերնդի աշխարհի լավագույն հասանելի թերևս ինքնաթիռներ մարտական գործանիչները, դա կլինի ուղղակի Հայաստանի համար սարսափելի, անկանխատեսելի և վտանգավոր սցենար, որովհետև բոլորս էլ կարծում եմ հասկանում ենք, որ պատերազմը առավել մեծ լայնամասշտաբ և ավելիջ պատերազմը ժամանակի խնդիր է։ Չի՞ք չեք տեսեք, Ռուսաստանի գործողություններում միշտ չէ, որ դրամաբանությունը նկատվել պատմության մեջ, և եթե մենք փորձում ենք ամեն ինչ դրամաբանության տեսակետից վեր ուզել, և ոչ միայն Ռուսաստանի, բազմում այլ խոշոր պետությունների և նաև երկրների, մենք այդտեղ կարող ենք խնդիրներ ունենալ, պետք է նկատի ունենանք, որ ամեն ինչ չէ աշխարհում, որ ընդհանում է դրամաբանության շրջանակներում, եթե անգամ այդ քաղաքականության ստեղծողները և վարողները լուրջ քաղաքական գործիչներ են։
Հիմա իհարկե առաջինը սկսեմ ամենաբարձ պրիմիտիվ փաստից եւ իրականությունից, որ ամենևին տրամաբանական չէ, որ դու քո այսպես կոչված ռազմավարական դաշնակցի արիան նշանում, որը էքզիստենցիալ եւ գոյութենական վտանգ է ներկայացնում քո դաշնակցի համար, վաճառում ես մահավեր սարսափելիզմ, եւ ասում ես, որ ուրիշներն են վաճառում, եւ ուրիշները այդ որակի եւ այդ մակարդակի եւ այդպիսի ավերիչ գործունեության ձեզ ընդհանրապես չեն վաճառում կոնֆլիկտի մեջ գտնվող կողմերը։ Այսինքն այստեղ արդեն դրամաբանություն չկա։ Իհարկե կա դրամաբանություն, եւ այս դրամաբանությունը սխալական այն է, որ երկու կողմերի մեջ դրանով իրենց ուղեծում են պահում եւ իրենց ազդեցության տակ, բայց դա իհարկե պատմության մեջ բազում անգամներ իր սխալականությունը ապացուցած տես։ Իսկ ինչ է կանխատեսում տարածաշրջանում կլինեն շատ ավելի վատ զարգացումներ, որովհետեւ Թուրքիան արդեն վաղուց մտել է լուրջ առողայության փուլ, հիմա իրենց մոտ անկայունությունը շատ ավելի է խորանում, եւ այնպես չէ, որ գյուղերը վերացան եւ քրդերը վերացան մեկ օրում, այսինքն երկիրը լուրջ տրողման առջև կարող է կանգնել ինչ-որ մի պահի, սիրական պատերազմը ավարտված չէ եւ շարունակվում է, նույն ինտենսիվությամբ ինչ գրեթե մեկ կամ երկու տարի առաջ էր, եւ սա նույնպես խիստ անկայունություն է, վտանգներ կան որդանանում, վտանգներ կան ընդհանրապես Սաուդյան Արաբիայում անգամ ներքին, եւ Վրաստանում հնարավոր է, իհարկե աստված չանի, բայց անկայունություն, նույն Ադրբեջանում հնարավոր է անկայունություն, այսինքն սա չափազանց այսպես պայմանական մի տարածաշրջան է եւ իրավիճակ է, որտեղ որևէ մեկը որևէ բան հստակ կանխատեսել չի կարող, որովհետեւ ամենքան ինչ որ բան է փոխվում։ Բայց ամեն դեպքում մեր իշխանությունները պետք է որ ամերիկան այս պարագայում երկրի անվտանգության, երկրի պահպանության 25 տարի իշխանությունները երկրի անվտանգության հարցում արել են ամենը մինիմալ քայլեր, եւ դա երևաց ապրիլի նախորդ։ Հիմա կատարվում են կոսմետիկ մինիմալ քայլեր Հայաստանը ադրբեջանական սահմանի Լեռնային Ղարաբաղի հետ, Ադրբեջանի հետ շփման գծին եւ այլն, որոշ ամրություններ են կառուցվում, որոշ ինժեներական կառույցներ, բայց պետք է ասեմ, որ ինժեներական կառույցները պատերազմական գործողությունների բաժին քիչ բան են որոշ։ Ես չգիտեմ, արդյոք մենք գնում ենք նույնիսկ լավ տեխնիկա, ինչպես Ադրբեջանն է գնում, եւ մնացած բաները, գիտեք, կարեւորը այստեղ արդեն անգամ տեխնիկական գործունեությունը չէ, շատ կարևոր է ղեկավարության մոտեցումը խնդրի։ Եթե մոտեցման մեջ չկան կարդինալ փոփոխություններ, եթե բանակում լուրջ պատիժներ որևէ մեկը չի կրել, եթե բանակը լուրջ վերաձևման չի ենթարկվել, եւ առավել եւս եթե արտաքին քաղաքականությունը դասեր չի քաղել ընդհանրապես, ապա ինժեներական կառույցներ մի քանի բետոնի պատայստեր, մի քանի ավազի պարկ այնտեղ, չգիտեմ, մի քանի կետերում պահածոների դուքերի վերացում, դա այսպես ծիծաղելի ուժան աստիճանի կոսմետիկ բաներ են, թեև վիզուալ առումով կարող են եւ տպավորիչ թվալ։ Այսինքն բարի մարդկության կարող են կանփոփել, որ ներքին եւ արտաքին մակարդակների մեկ այս իշխանությունները պատրաստ չեն։ Եթե գործողությունը չձեռնարկենք, ապա մեր երկիրը կանգնած է ռեալ կորցանման։ Իհարկե ռեալ կորցանման առջև է։ Տեսեք, Հայաստանում կա մի շատ վտանգավոր մտայնություն։ Մարդիկ ամեն ինչ դատում են Երևանի փողոցներով եւ մտածում են, որ չէ, չի լինի, սա կանակա, աշխարհը չի թողնի, այսպես չի լինի։ Եվ ես միշտ նման մարդկանց ասում եմ, նայեք Հալեպի օրինակը, 8 տարի առաջ որևէ մեկը երբեւե չէ պատկերացնի, որ միջին արևելյան այդպիսի պետությունը կդառնա այնպիսի քաղաք, որ անգամ Հայաստանի նախագահն կսկսի թերյանքով եւ ծառով խոսել դրա մասին։ Այսինքն քաղաքից ոչինչ չմնաց, որը Երևանից մի քանի անգամ մեծ հսկայական եւ գեղեցիկ եւ այսպես շատ կյանքով լիքը ըստ էության փաստացի մայրաքաղաքը, որը հիմա գոյություն չունի։ Երկրները ոչնչանում են, քաղաքները ոչնչանում են, բնակչությունները ենթարկվում են ցեղասպանության։ Մենք հենց հիմա ականատես ենք լինում արդեն 2 տարի ես դիների ցեղասպանության, որը իրականում ցեղասպանություն է։ Ինչն է խանգարում Ադրբեջանի պես կազմակերպված պետությանը եւ Թուրքիային իրականացնել ցեղասպանության երկրորդ փուլ եւ իրենց խնդիրը լուծել։ Եթե մենք խնդիրն են, մենք այսպես մի տեսակ շատ հանգիստ ենք եւ շատ վախենում ենք խոստովանել, որ իրական ոչնչացումը իրական վտանգ է, այսինքն որ կարող ենք մենք կանգնել ոչնչացման առջև։ Այսօր մենք պիտի գտնվենք արտակարգ կյանքի ռեժիմում, բայց կյանքը շարունակվում է, կարծես թե նախկինի պես, որևէ դասեր չեն քաղվել,
անգամ ներքաղաքական խրճուշություններից որևէ դասեր չեն քաղվում, ընդհակառակը ավելի է վատանում իրավիճակը։ Ես չգիտեմ, եթե ժողովուրդը չգա այն դիտակցան, որ պետք են կտրուկ պահանջներ իշխանություններից և կտրուկ քայլեր, և եթե իշխանությունը չգա այն դիտակցան, որ ինքը պետք է հեռանա, որպեսզի իր տեղը գար ուժեր, որոնք կտրվեն ժողովրդի կողմից և իզոլու կլինեն խնդիրը լուծելու, ապա այո, անպայմանորեն մենք կկործնենք մեր պատմական հայրենիքի այս 10%-ը ևս, որտեղ 90%-ը կորցրել ենք և կորցրել ենք գիտենք ինչպես, այո։ Անպայմանորեն քննարկվել է խնդիրը, դրանք որևէ մեկը կարծում չի կասկածում և չափազանց անբնական կլիներ, եթե չքննարկվեր։ Եվ եթե չասեմ, որ հանդիպման մեխը Ադրբեջանի նախագահի հետ եղել է հենց Ղարաբաղի խնդիրը, իսկ Երդողանի հետ շատ կարևոր տեղ է զբաղեցրել քննարկումներում։ Իհարկե ինձ համար շատ ավելի կարևոր է այն թերախմության պահը, որ Ալիևի պալատում Պուտինը ունեցել է, և թե ինչ են խոսել, դա իհարկե որևէ մեկը չգիտի և թերևս առաջիկայում մենք չի մանանք, բայց այն, որ քննարկվել է Ղարաբաղի հարցը, եթե որևէ մեկը թող որևէ կասկած չունենա, և հիմնականում այդ հարցը քննարկվել, դա իհարկե բավականաչափ զարգացումներ են, ես արդեն ասացի այդ մասին, քանի որ Հայաստանը վարում է այս ձևաչափում բանակցություններ, և նոր առաջարկներ կամ նոր պահանջներ չի ներկայացնում Ադրբեջանը, կամ ընդհանրապես պահանջ չի ներկայացնում Ադրբեջանը, միակ պահանջը դա Ղարաբաղի կարգավիճակն է, որը եթե անգամ Ադրբեջանը համաձայնվի դրան ինչ-որ հրաշքով, ոչինչ չի տալու Հայաստանին, այսինքն անկախ երկրների վրա, ով ասաց, որ չեն հարձակվում։ Աշխարհում հազարավոր օրինակներ կան, երբ անկախ և միջազգային ճանաչված երկիները ենթարկվել են հարձակման, գրավման և ոչնչացման պետությունները։ Եվ եթե Հայաստանը այս Լևոն Տեր-Պետրոսյանից ժառանգած գաղափարների շրջանակներում է վարում բանակցությունները, ապա որևէ ակտիվացում Ադրբեջանի, Ռուսաստանի, Թուրքիայի չի կարող Հայաստանի որևէ լավման խոստանալ։ Մենք բանակցում ենք ուղղակի մեր պատմության ձևերի շուրջ։ Իհարկե, իհարկե, պետք է ասեմ, որ ոչ թե ինչ են քննարկել, այլ հավատացեք, որ Ալիևը և Էրդողանը մի քիչ ավելի շուտ են քննարկել իրեն իրար մեջ, քան Պուտինի հետ։ Բնականաբար դա այդպես է, որովհետև իրենք մեկ ճամբար, մեկ ուժ են, մեկ միասնական ուժ են ներկայացնում։ Եվ ես հավատացեցի, որ Էրդողանը ուղղակի ճնշում է գործադրել Պուտինի վրա, կամ փորձել է իր թյուրքական տեսակետը, ոչ թե թուրքական, այլ թյուրքական տեսակետը ավելի ամրացնել Պուտինի մոտ։ Այսինքն խոսքը պետք է դրա մասին լինի։ Եվ մասնավորապես այն համատեքստում, որ իրար սիրալիրություններ են անում, այսինքն այստեղ Թուրքիան բավական լուրջ հաղթադրել ունի այս պահին Ռուսաստանի հետ հարաբերությունները։ Եթե հարցում եք, չէ անգամ թերևս շենքի միջով անցնելու համար, այսինքն երբ Պուտինը մտավ դահլիճ,
եւ սկսեց սпасել այդ բանից սկսած ակնհայտը որ Երդողանը արդեն շինվում էր եւ բարձրանում էր իգուցը դանդաղ է բարձրացել ու ցարը եւ բարձրացել չգիտեմ սա տեխնիկական խնդիրներ է Պուտինը իրականում ուրիշ առաջնորդների շատ-շատ ավելի երկար է սпасեցրել եւ դա նորից ինչի այսինքն մի քանի ժամ սпасեցնել է 2 կամ 4 ժամ սпасեցնել օրինակ Մոնղոլիայի նախագահին կամ ենթադրենք Ռոմի պապի հետ հանդիպման ժամանակ որոշակի ասում են որ որոշակի ուշացումներ եղել են բայց երկու օրը որևէ բան չի որոշում եւ այսպես սպատի կադրը բռնել էին եւ ուրճացրեցին այսպես դարձրեցին մի բան որ երկար սպասել է ոչ ամենևին երկար չի սպասել նորմալ արարողակարգան սպասել է շատ հաճախ 16 հասու երկրների ղեկավարները ելելով զուտերական խնդիրներից ինչ հասակային մասին դուք նշեցիք որ ճնշվածություն եղել է Էրդողանի կողմից ճշմարտություն դեպի Պուտինը ինչ որ ճշմարտություն եղել է բայց հանդիպման հանդիպումից հետո նույնիսկ Էրդողանի ելույթի ժամանակ ինքը շատ կաշկանդված ճնշված տեսքում էր քարոզարշավների ժամանակ ելույթի ընթացքում նույնիսկ նման տեսքում էր ու դա նշում է նույնիսկ թուրքագետները իսկ ինչ է կարծում եթե եղել է նման ճնշում հավա ինչի չին անվել սանկցիաները Ռուսաստանի կողմից հունվարի 1-ին նույնիսկ գերարված անցագրային սանկցիան չի անվել տեսեք արտաքինի մասին դատողություններ անելու համար ամենևին պետք չի թուրքագետ լինել կամ ռուսագետ կամ հայագետ իրականում կա հետևյալ բանը մարդը օգնած է Էրդողանը ֆիզիկապես որովհետև շատ խոշոր եւ լուրջ պրոցեսների մեջ է իրեն որովհետև վերջերս փորձում եք անկեցաներ, դա հասկանալի ստրես է, բնականաբար դիշերը չի ու եւ այլն ինձ մասնավոր ինչ որ բաներ եմ ասում, որոնք դժվար չի կրանել։ Եվ ասել որ ճնշված է ճիշտ չի ամենևին, որովհետեւ այս խաղից Էրդողանը դուրս է գալիս հաղթածակապես Ռուսաստանի հետ հարաբերություններում եւ ինքը ծրտում է դեպի Ռուսաստան, բայց միաժամանակ Ռուսաստանը ծրտում է դեպի իրեն։ Եվ ասել որ ճնշված է Պուտինի հետ հանդիպումից ամենևին կարծում եմ դեղի ինչ է։ Հոգնած է ուղղակի եւ բական լավ տրամադրություն պետք է որ ունենա տրամաբանը։ Հիմա ուրիշ հարց որ մասնական շփում եմ մի տեսակ այսպես անգլերեն հրաշալի բառ awkward, այսինքն մի տեսակ ոչ հարմարավետ է ես ու մասնական շփման ժամանակ այդպիսի կոնֆլիկտից հետո որ ունեցին Ռուսաստանի հետ, բայց դա հաղթահարված փուլ է։ Հիմա ձեր հարցի երկրորդ մասը որն է սանկցիաների հետ։ Դեսեք սանկցիաները ընդհանրապես երբ դրվում են, սանկցիաները դնելը բավական հեշտ է, սանկցիաներն անելը բավական դժվար։ Եվ դրանք դեր չեն ունենում անմիջապես։ Սանկցիաները Թուրքիայի վրայից վերցված են համաձայն, բայց դա աստիճանական գործընթաց է։ Եվ եթե նայենք Միացյալ Նահանգների սանկցիաները օրինակ Իրանի նկատմամբ, դրանք նույնպես անմիջապես չեն համում եւ դեռևս կան սանկցիաների կետեր, որոնք ուժի մեջ են։ Սանկցիաները շատ հաճախ դժվար է բանալ։ Կոնկրետ Ռուսաստանի ու Թուրքիայի հարաբերություններում սանկցիաների մասով խնդիր կա եւ խնդիրը այն է, որ որոշ շուկաներ, որոնք նախկինում Ռուսաստանի ներսում պատկանում էին Թուրքիայի եւ թուրքական ընկերություններին, հիմա զբաղեցվել են այլոց կողմից։ Եվ սանկցիաները հանելով խնդիրներ են առաջանում այստեղ տնտեսական։ Այսինքն անմիջապես հանելը շատ ավելի դժվար խնդիր է, քան անմիջապես դնելը։ Բան Մարտիրոսյան եսպեսին հարցան ուզում տափաստորեն մեր տարածաշրջանում հարց ունեցող պետությունները եւ պետությունները դրանք հանդիսանում են Ռուսաստանը, Թուրքիան եւ Ղազախստանը։ Նայած ինչ հարցեր են, այսինքն կոնկրետ ինչին արևելյան հատվածում Իրանը ունի խոշոր դերակատարություն Իրաքում, Սիրիայում, Լիբանանում։ Բայց օրինակ Հայաստանի հարցում տեսնում ենք, որ Իրանի դերը Հայաստանի ես չեմ ուզում առանձնացնել Հայաստանի եւ Ղարաբաղ, Հայաստանի ներառյալ Ղարաբաղի հարցում Իրանը իհարկե տեսնում ենք, որ անում է բավական հետաքրքիր քայլեր, բայց այդ քայլերը Հայաստանի կողմից մատնվում են անշարժության։ Այսինքն դե ֆակտո Իրանի դերը մեծ չէ եւ Ռուսաստանը պետք է նկատի ունենա, որ մեծ խանդով է վերաբերվում այս երկրում որևէ երրորդ կողմի միջամտությանը եւ մասնակցությանը։ Հայաստանը ամեն դեպքում կփորձի պահպանել իր բոլոր ուժերը Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչների նկատմամբ։ Շատ բարօրինակ կլինի, եթե չփորձի, որովհետև Ռուսաստանը Հայաստանում
լրագրողները այլևս հարցեր չունեն, դուք ինչ ունեք ավելացնելու։ Ես ավելացնելու բան չունեմ, միայն պիտի խնդրեմ լրագրողներին, որ տարածքների հարցում շատ ավելի լուրջ վերաբերմունք ցուցաբերվի, որովհետև դուք եք հասարակության իրազեկում և պիտի հասկանաք, որ ինչ էլ ասել հակառակ կողմը, քանի դեռ հստակ ապացույցներ չկան, որ տարածքների հարցը դուրս է եկել օրակարգից, դա կարևորագույն հարցն է այս երկրի, այս ժողովրդի, այս ազգի ճակատագրում հիմա։ Եվ սա ճակատագրական հարց է, որի պետք է լուրջ վերաբերվել, և եթե կան այսպես Ագիտպրոբի ծախված մասնակիցներ, որոնք փորձում են ծաղրել դա կամ ներկայացնել, որ նման բան չկա, պետք է հասկանանք, որ սա գոնե այն հարցն է, որը բոլորիցս վեր է և բոլորիցս ավելի կարևոր է և ունի այսպես պատմական մեծություն և նշանակություն և շատ ավելի օբյեկտիվ լուսաբանում ենք, ցավագին խնդրանք է, որովհետև այս կարևորագույն հարցը, եթե մենք թույլ տանք այն սխալը, որը պատրաստում ենք թույլ տալ, դա ամենադարձ է։ Շատ շնորհակալություն տարմարդության մեր հրավերժքներ ունելու համար, հետևեք զարգացումների և հնարավորինս ասելիք ունենալ բերքում կարողականի պետությունական և լրագրողների հաշվապահական միջոցով որոշակի հարցեր բարձրացնել, որ ձեր հարցերը լուծելը կնշանակալի է։